Հուսի Կանա Սարգսյան, Աստվածո շնչի երիտասարդները, 60 պատմություն հոգևոր աճի համար։ Դավիթ, 7:70 Երիտասարդ Դավթի հաղթանակը Գողյաթի հանդեպ նրան մեծ հրճակ բերեց։ Մարդիկ սկսեցին նրան ավելի վեծարել և հերոսացնել, քան Սավուղ թագավորին։ Արդյունքում Սավուղի նախանձն ու զայրույթն այնքան մեծացավ, որ չար ոգին պատեց Սավուղին և սա ցնորամիտ դարձավ, ելքեր փնտրելով, թե ինչպես սպանի Դավթին։ Երկու անգամ անհաջող մահապործ անելուց հետո Սավուղը որոշեց Դավթին պատերազմի ուղարկել թշնամու ձեռքից սպանվելու, սակայն Աստծո ընտրյալը միշտ հաղթանակներով էր վերադառնում պատերազմներից։ Եվ Դավիթն ի վերջո համոզվեց, որ Սավուղը նպատակ է դրել իրեն սպանելու, փախուստի դիմեց։ 7 տարվա դեգերումների ընթացքում, սակայն, Դավիթն ինքը մի քանի անգամ հնարավորություն ունեցավ սպանել Սավուղին, վերջ դնելով իր թափառական կյանքին, բայց երբ մեկ անգամ Սավուղը քնած էր, Դավիթը ելավ ու Սավուղի թիկնոցի մի ծայրը զգուշությամբ կտրեց։ Դրանից հետո Դավիթը խղճի խայտը զգաց, որ նրա թիկնոցի մի ծայրը կտրել է։ Դավիթն իր մարդկանց ասաց. Երդվում եմ Տիրոջ անունով, որ այդ բանը չեմ անի իմ Տիրոջ կողմից օծյալ մարդու նկատմամբ։ Իմ ձեռքը չեմ բարձացնի նրա վրա, որովհետև նա Տիրոջ օծյալն է։ Դավիթն այս խոսքերով համոզեց իր մարդկանց և թույլ չտվեց, որ Սավուղի վրա հարձակվեն ու սպանեն։ Սավուղը դուրս եկավ այդ քարայրից ու գնաց իր ճանապարհով։ Դավիթը նրանից հետո վերկացավ, դուրս եկավ քարայրից և աղաղակեց նրա հետևից ասելով. «Իմ Տեր արքա»։ Սավուղը հետ նայեց։ Դավիթը երեսնի վայր գետին ընկավ ու երկրպագեց։ Դավիթն ասաց Սավուղին. «Ինչու ես մարդկանց խոսքին հավատում, որ ասում են, թե Դավիթը քեզ սպանել է ուզում։ Ահա այսօր քո աչքերը տեսան, որ այս քարայրի մեջ Տերը ինչպես էր քեզ իմ ձեռքը մատնել, բայց ես չուզեցի քեզ սպանել. Խնայեցի քեզ ասելով, թե իմ ձեռքը իմ Տիրոջ վրա չեմ բարձրացնի, որովհետև նա Տիրոջ օծյալն է. Տես, հայրիմ, ահա քո թիկնոցի մի ծայրն էլ իմ ձեռքին է. Ես կտրեցի քո հանդերձի ծայրը, բայց չսպանեցի քեզ. Իմացիր ու տես այսօր, որ իմ վարմունքի մեջ չկա չարություն, անօրենություն ու անբարշտություն. Քո դեմ ոչ մի հանցանք չեմ գործել, իսկ դու ուզում ես հետապնդելով իմ կյանքը խլել»։ Դավթի այս արարքը սառը ցնցուղի պես սթափեցրեց թագավորին և նա զղջաց։ Այնուամենայնիվ հետագայում նորից Սավուղի սիրտը լցվեց չարությամբ և նա սկսեց երիտասարդին սպանելու միջոցներ փնտրել։ Այս անգամ ևս Դավիթը հնարավորություն ուներ վրեժ լուծելու, բայց չգնաց այդ քայլին։ Դավիթն ասաց. «Կենթանի է Տերը, միայն Տերը կարող է պատժել նրան, կամ նրա օրհասը կգա ու ինքը կմեռնի, կամ թե պատերազմի մեջ կմտնի ու կսպանվի. Քավ լիցի, որ ես ձեռք բարձրացնեմ Տիրոջ օծյալի վրա»։ Անհիշատակության և ներողամտության հիանալի օրինակ է այս երիտասարդը։ Մարդկային մեր կյանքում մենք մշտական շփման մեջ ենք արտաքին միջավայրի և մարդկանց հետ։ Միանգամայն հնարավոր է, որ միմյանց հետ փոխհարաբերությունները ոչ հաճելի և բացասական հետևանքների հանգեցնեն, արդյունքում ծնելով նախանձ, հակառակություն, չարակամություն, նենգամտություն։ Հատկապես երիտասարդական տաք ավյունը կարող է մղել մեզ աչքի դեմ աչք սկզբունքով վարվելու դիմացինի հետ։ Սակայն եթե սառը գլխով դատենք, վրեժխնդրությունը երբեք ու երբեք խնդրի լավագույն լուծումը չէ։ Մարդ արարածը հարգելիս բանական արարած է, օժտված կշռադատելու և հաղորդակցվելու կարողությամբ։ Ուստի գրեթե յուրաքանչյուր խնդիր կարելի է շտկել զրույցի, համաձայնության և հատկապես փոխադարձ ներողամտության միջոցով։ Հիշիր, ինչ էր պատվիրում մեզ մեր Փրկիչը. «Ես ձեզ ասում եմ, չարին հակառակ չկանգնել, այլ եթե մեկը քո աջ ծնոտին ապտակ տա, նրան մյուսն էլ դարձրու»։ Ոչ, խոսքն ամենևին մարդկային թուլակամության կամ վախկոտության մասին չէ, այլ իրական քաջության, դիմացինին ներելու, որքան էլ որ նա ստոր լինի։ Սավուղը քանի անգամ ապտակեց Դավթին։ Բազմիցս, սակայն Դավիթը նրան պատասխան ապտակ չտվեց, այլ ուժեղ ու հավատավոր մարդու հատկանիշներ ցուցաբերելով ներողամտությամբ ցույց տվեց իր մեծահոգությունը, աջ այտը։ Կհարցնես, քանի անգամ ներել։ Տերն ասում է 7 անգամ 70-ն էլ ներենք,
դեռ բավարար չէ, որովհետև մեր 700 անգամ 7000 մեղքերի հանդեպ ինքն Աստված հիշաչար չէ։ Ընդ հակառակը ներողամիտ է, եւ հակառակ մեր մեղքերի առատությանը ինքը անմեղը խաչը բարձրացավ մեղքի իշխանությունից ինձ ու քեզ ազատելու եւ հավիտենական կյանքի կոչելու համար։ Եվ այսօր էլ գիտես, Քրիստոս Աստված մեզ ասում է. Եթե դուք մարդկանց ներեք իրենց հանցանքները, ձեր երկնավոր հայրն էլ ձեզ կների։ Իսկ եթե դուք մարդկանց չներեք իրենց հանցանքները, ձեր հայրն էլ ձեզ չի ների ձեր հանցանքները։ Ավետարան ըստ Մատթեոսի 6-րդ գլուխ 15-ից 16 համարներ։ Արդ մնում է մեկ հարց. Ինչպես ներել եւ հիշաչար չլինել, եթե հասցված վիրավորանքն ու անարգանքը խորը հետք են թողել քո հոգում։ Դժվար է, այո, համաձայն եմ։ Սակայն եկ նորից առաջնորդվենք Դավթի օրինակով։ Անձնական դատաստանի չդիմելով նա Աստծո արդար դատին հանձնեց Սավուղին իր ողջ չարությամբ եւ նենգությամբ հանդերձ։ Հռոմեացիներին ուղված նամակի մեջ Պողոս Առաքյալը գրում է. «Մեկի չարի փոխարեն չար մի հատուցեք։ Խորհեցեք բարին բոլոր մարդկանց առջև, ինչ չափով հնարավոր է ձեզ համար։ Բոլոր մարդկանց հետ խաղաղություն պահեցեք։ Ինքներդ վրեժխնդիր մի եղեք, սիրելիներ, այլ թույլ տվեք, որ Աստծո բարկությունը կատարի այն, որովհետև գրված է. «Իմն է վրեժխնդրությունը, եւ ես կհատուցեմ», ասում է Տերը։ Այլև, եթե քաղցած եք հոթշնամին, հաս տուր նրան։ Եվ եթե ծարավ, ջուր տուր նրան։ Այս անելով կրակի կայծեր կկուտակես նրա գլխին։ Թույլ մի տուր, որ չարը հաղթի քեզ, այլ բարիով հաղթիր չարին։ Հռոմեացիների նամակ 12-րդ գլուխ 17-ից 21 համարներ։ Հարցեր մտորելու համար։ Երբ քո կյանքում կանգնել ես մարդուն ներելու կամ չներելու երկընտրանքի առջև, ինչպիսին է եղել քո վերջնական որոշումը։ Գուցե հիմա էլ ես գտնվում նման հարցի առջև։ Ինչ ապրումներ ունես։ Ինչու են մարդիկ դժվարանում ներել միմյանց։ Ինչու են մարդիկ դժվարանում ընդունել իրենց մեղքը։ Երբ ներում ես, ինչ զգացողություն ես ունենում։ Իսկ երբ ուրիշն է քեզ ներում, գործնականորեն ինչպես ես ցույց տալիս դիմացինին, որ ներել ես իրեն։ Ինչպիսին է լինում նրա արձագանքը։ Երբեմն մտածում ես, որ դու ինքդ ներողություն խնդրելու և ներվելու կարիք ունես։ Ինչ ես կարծում, ինչ կլիներ, եթե մարդիկ միմյանց երբևէ չներեին։ Փորձիր ինքդ քեզ համար անկեղծորեն գտնել այս հարցերի պատասխանները։